Մինչ Հայաստանի հազարավոր քաղաքացիներ շարունակում են իրենց խաղաղ բողոքն արտահայտել էլեկտրաէներգիայի գների թանկացման դեմ, միջազգային կազմակերպությունների ու վերլուծաբանների կարծիքով գնդակը Հայաստանի իշխանությունների դաշտում է գտնվում։ Ամերիկայի ձայնին տված բացառիկ հարցազրույցում ժողովրդավարության և մարդու իրավունքների գործերով ԱՄՆ-ի պետքարտուղարի օգնական Թոմ Մալինովսկին նշել է, որ հայ ժողովուրդն անպայման պետք է ունենա ազատ և խաղաղ հավաքների իրավունք։ Մենք հավատում ենք, որ մարդիկ պետք է իրավունք ունենան ազատ հավաքներ կազմակերպելու և արտահայտելու իրենց կարծիքը, և ոչ ենք անում իշխանություններին։ Մարդկանց դա թույլ տա, այնքան ժամանակ, մինչ այն արտահայտվում է խաղաղ ճանապարհով։ Ավելի վաղ Երևանում անցկացվող բողոքի ակցիայի մասնակիցների իրավունքների պաշտպանության մասին էր արտահայտվել ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերի գերագույն հանձնակատարը, ու մամուլի քարտուղարի խոսքով իշխանությունները պարտավոր են երաշխավորել ժողովրդավարության և մարդու հիմնարար իրավունքների լիակատար ապահովումը։ Խոսելով Հայաստանում ընթացող բողոքի ակցիայի մասին, Քարնեգիի հաստատության ավագ վերլուծաբան Փոլ Ստրոսկին նշում է, որ քաղաքացիական բողոքի առկայությունն արդեն դրական երևույթ է, քանի որ այն վկայում է երկրում քաղաքացիական հասարակության հզորացման մասին։ Վերլուծաբանի խոսքով բողոքն անհրաժեշտ է դիտարկել ոչ թե քաղաքական, այլ մարդկային արժանապատվության շրջանակներում։ It could develop into something more down the road. Բողոքը կարող է շարժման վերածվել միայն այն դեպքում, եթե իշխանությունները բավականաչափ համուտք չգտնեն ու սխալներ թույլ տան, որոնցից մեկը ցուցարարների նկատմամբ ուժի կիրառումն է։ Բողոքը լուսաբանող ազատություն ռադիոկայանի լրագրող Տաթև Լազարյանը նշում է, որ իր կարծիքով բողոքի ցույցը շարունակվելու է մինչև էլեկտրաէներգիայի սակագների թանկացման մասին որոշումը չեղյալ հայտարարվի։ Ցուցարարները պատրաստ են կանգնել Բաղրամյան պողոտայում այնքան ժամանակ, քանի դեռ նախագահ Սերժ Սարգսյանից չեն լսել այդ որոշումից հրաժարվելու մասին հայտարարությունը։ Իսկ նախագահ Սերժ Սարգսյանն առայժմ լռություն է պահպանում, սակայն քանի դեռ ցուցարարներն ունեն իրենց բողոքը խաղաղ ու ազատ կերպով արտահայտելու հնարավորություն, խնդրի կարգավորման ճանապարհը բաց է։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։